Սիսիանի համայնքի խոշորացումից հետո գյուղերում գործող նախակրթարանները հայտնվել էին լուծարման եզրին։ Համայնքի ղեկավարի եւ ավականու որոշումների հիման վրա 19 գյուղական նախակրթարաններ միացման ձևով վերակազմակերպվեցին Սիսիանին ու հերի հետ, դառնալով վերջիններից խմբերը։ Փետրվարի 1-ին խմբերի թիվը ավելացավ եւս մեկով։ Լորուն բացվեց Սիսիանի թիվ 2.5-ից խմբասենյակ 4 ժամյա աշխատանքային ռեժիմով։ Երեխաները առայժմ 6-ն են, հարևան գյուղերից եւս կհաճախեն, ասում է վարչական ղեկավար Դավիթ Հարուստամյանը։ Նախակրթարանը ինքը սկիզբն է դպրոցի։ Նախակրթարանը ամենաշատ գոհեն ծնողները, որ երեխան կտրվա փողոցից, իրենք իրենց առօրյա աշխատանքով կտարվեն։ Ես շատ ուրախ ենք նախակրթարանի բացման համար, անընդհատ սպասել ենք այսօրվան։ Ինձ թվում է օրեցօր կավելանան երեխաների թիվը, հարևան գյուղերից էլ կայցելեն։ Շնորհակալություն ենք հայտնում նախաձեռնողներին, համայնքի ղեկավարին և մնացած ովքեր շահագրգռված են եղել մանկապարտեզի գործնեության համար։ Իսկապես շատ ողջունելի քայլ է համանքում նախակրթարան բացելը։ Եկեք շնորհավորենք մեր փոքրիկներին և ասենք ձեր մուտքը բարի լինի մեր այս փոքրիկ կրթօջախ։ Խմբասենյակը գտնվում է դպրոցում։ Տարիներ առաջ դպրոցի տնօրեն Լիաննա Գրիգորյանի նախաձեռնությամբ և World Vision կազմակերպության աջակցությամբ այստեղ նախակրթարան է հիմնվել, սակայն ֆինանսական խնդիրների պատճառով գործունեությունը դադարեցվել է։ Խմբի վերաբացումը մեծ ձեռքբերում է նաև դպրոցի համար, ասում է Լիաննա Գրիգորյանը։ Ես շնորհավորում եմ փոքրիկներին, քանի որ սա մեծ հնարավորություն է նրանց համար իրենց մանկությունը ավելի հետաքրքիր անցկացնելու համար, նաև դպրոցի համար մեծ ձեռքբերում է, որովհետև երեխաները հաճախելով նախակրթարան, հետո իրենց համար հեշտ է լինում դպրոց հաճախելը, ծնողներից հեռու գտնվելը։ Սիրում եմ քեզ, հավելում մայրիկիս պաշտպանելու, դերնով եմ ես պատանում, պատունգոր մարդաշանում։ Փոքրիկների համար նախադպրոցական կրթություն ստանալու բոլոր անհրաժեշտ պայմանները ստեղծվել են նաև Տոլորս բնակավայրում։ Վերանորոգումից հետո թիվ 3.5 Տոլորսի խումբը պատրաստ է շարունակել իր աշխատանքը։ Համայնքի ղեկավար Արթուր Սարգսյանը շնորհավորեց ծնողներին և փոքրիկներին, գյուղի զարգացման ու շենացման գործում էապես կարևորելով նախակրթարանի դերը։ Իսկ վարչական ղեկավար Մարատ Առաքելյանի խոսքով օրը գյուղի համար պատմական էր։ Սա պատմական էր, ժողովուրդ, 45 տարվա գյուղ առաջին անգամ բացվում է մանկապարտեզ Տոլորսում։ Այդ խնամքի կենտրոն ցերեկան դրանք փոքր բաներ էին, բայց այսօր մենք ունենք լուրջ կառույց, մանկապարտեզ, բոլորի աչքը լույս լինի, սա իրոք շնորհավորում եմ բոլորին, մնում է ցանկանանք ծնողներին երեխաներ ունենան, կարողանանք մեկ խումբ դարձնենք երկու խումբ, երեք և այսպես շարունակ։ Շնորհավորում եմ Աշլետ Լուսնինի Ժողովուրդ ջան, Աստծո հաջողությունը ձեզ։ Կարմիր ժապավենը կտրելու պատիվը տրվեց համայնքի ղեկավարին, նա փոքրիկներին ուղեկցեց կահավորված ու նոր խաղալիքներով համալրված խմբասենյակ։ Նախկին 4 ժամի փոխարեն երեխաները այստեղ կանցկացնեն 8 ժամ։ Վարդ Հովանիսյանը 11 տարի շարունակ խնամքի կենտրոնի միակ աշխատակցուհին է եղել։ Այժմ նրան ընկերակցում են խմբի նոր դաստիարակչուհիներն ու խոհարարը։ Թող երիտասարդները ընդգրկվեն, աշխատեն, գյուղը այնպիսինն է, որ թող գյուղացին չմտածի, էլի, որ ինքը միայն գոյատևում է, թող այդպիսի ծրագրեր միշտ լինեն, շարունակական լինեն։ Հիմա ընդլայնվել է խումբը, բաժանել են երկու մասի, կլինի ննջասենյակ, խոհանոցն են վերանորոգ է, շատ լավ պայմաններ են մեր երեխաների համար, երկու անգամ ասում եւ ետճաշիկն էլի ասենք, հա, քնելու են այստեղ, 8 ժամի աշխատանք է լինելու, երեխաները հիմա 16-ն են, բայց շատ կան ցանկացողներ, կավելանա խումբը, երևի հնարավորը 20 երեխայից էլ անցնի։ Ջուլիետա Հակոբյանը ուրախ է, թորնիկը գիտելիքների մեծ պաշարով դպրոց կհաճախի։ Կարևոր է ինքանով կարևոր, որ պատրաստի կադր, մեր երեխաները գնում են դպրոց։ Պանոն Սարգսյանից շատ շնորհակալ ենք, ոնց ասեմ, իրան այնքան շատ առողջություն, որ ինձ հարցեր ունենանք, նախ առաջինը չունենանք էլի, լիարժեք լինի ամեն ինչ, եթե ունենանք էլ մենք գնանք, ենք գիտենք որ կընթառաջի մեջ, ամեն դեպքում, ամեն ինչով մեզ կընթառաջի։ Տոլորսի խմբասենյակը վերանորոգվել է նուհերի արդիականացում սուբվենցիոն ծրագրի շրջանակներում, մեկ այլ ծրագրով գյուղում նաև խաղահրապարակ է կառուցվել։